Անսպասելի կարող է միատել լինի այդ նույն բանը։ Աշունը ոչ կարալու ենք մեր ձմռվա պաշարը, ոչ էլ կարալու ենք վաճառենք, որ կարողանանք մեր ընտանիքները պահենք։ Հիմա մեր խնդրանքն է պետությանը բերեն տեղադրեն կարկտակային, որ մենք պաշտպանվենք այս աղետներից։ Եվ վերանորոգ են սելավատարերը, որ չունենք մենք, կա ձորեր կա, որ սարքած չի ինքը սելավների համար, մտնում է մարդկանց այգիները քանդելով գնում է։ Տները, միջև տների մեջ։ Իմ գարաժը զգոմս լցված է եղել, կարամ ցույց տամ, գոմի պատը քանդել ենք, որ ջուրը դուրս գա գոմի մեջից։ Կամա տոկոս վարկ լինի, կամ էլ հայելի ինչ-որ ձևով աջակցություն լինի, այդ տանիքները վերանորոգենք, դա է համար առաջի խնդիրը։ Այսօր անելանելի վիճակի մեջ ենք, ով ինչով կարմա, որը պալատկով, որը ժեշտի կտորով, որը ես իմ հիշի ֆերներով, հլա տանիքի վերանորոգում ենք անել, նորից այդ ցանքսեր-մանքսերն ենք սկսել, նորից անել այդ էլ աստու հույսով ոնց կլինի, գյուղացի մարդիկ ենք, բոլորս ոնց որ սպասում ենք այդ բերքին, այդ հույսով, որ պետք է դրանից մի բան գոյատևենք մի խոսքով, հետ էլ այդպես բնության աղետով սա զրոյացավ։ Դաշտեր նաժողովի դաշտերի մասին ուզում եմ ասել։ Սպիտակա, հա՞։ Հա, սպիտակա, այդ կարկուտի ժամանակ քշել է, այնքան որ դառա կարկուտ է եղել, սելավ է, այնքան շատ է եղել, որ պոկել է։ Ձեզանից ենք շնորհակալ, առաջի մարդն եք, որ եկել եք ստեղ, անհանգստացել եք մեզ համար, մտածել եք, որ մի բանով կարող է օգնեք, եթե անգամ չօգնեք, շնորհակալ ենք։ Ոնե որ մտահոգվել եք, մտահոգվել եք, շնորհակալ ենք, ապրեք։ Առաջի մարդն եք, որ եկել եք ասել ստեղ, իսկ գյուղը մենակ բանի մտած, հա, մեզ չէ թողացիք, էլի մեր հոգսերի հետ, ոնե հոգեբանորեն աջակցություն ստացանք, շնորհակալ ենք։ Եկա ասֆալտը արմատից քանդալա, նոր սկսալ ենք վրսարկենք, էտալ ինչքան կնստի անասելիա, հա, չեն կարը, ես ալ մինակ եմ իլիմ ստը, իսկ են կող մի պատվալը սնց, 210 վեդրո ջուր եմ հանալ, մթերքը դե կարտոշկա պեն այլալ, նոր հանալ, ի մաքրալ, ես սրպալ վեր հետա նորից լծնիլվում, շատ է գիտեմ թե նորից թենց այլիլում։ Փչացել ամբողջ։ Հա, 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 կարտոշկան դուսեմ տվալ լցրել շան հոտեր կեմ արդեն։ Ինչքան կլիներ կարտոշկա։ 200 կիլո գիլեր։ Ունեցել ենք մեծ այգի խնձորի, որ մենք բանը վաճառում էինք ու ամբողջ տարին դրանով եկամուտ էր, դա էլ չունենք, նաև վնասվել է ամբողջությամբ, եւ լոբի ենք ունեցել, դա էլ չկա։ Գյուղացին կանգնելա մի մեծ պրոբլեմի առաջ։ Գյուղի 10-15 տեղից գետեր հոսը, ամուսինս աշխատանքի տեղից չի կարողացել հասնի տուն, այդքան շատ էր։ Հիմնականը տանիքի համար ենք անհանգստանում, որը երկու կաթին անձրևա գալիս արդեն ներսում է, դե հնարավորությունը չկա, որ այս պահի մենք տանիքը փոխենք, պատրաստենք, ես ամեր։ Ինչ վնասներ ա տվել անձրևը։ Դե բոլորը այգու բերքը թափել, ապոպոկը, խնձորը, ծիրանը, սաղ վնասիլը, ջարդել ա թափել, սա ծիրեղերը նորից տնգել ենք, լոբին նորից ավելացրել ենք։ Հորդառատ անձրևը և կարկուտը, ձվիչապ կարկուտ ա տեղացել, որը վնասել ա, ինչպես տեսնում եք, ծառերի վրա ոչ կեռաս կա, ոչ թութ կա, ոչ պոպոկ կա, ոչ խնձոր կա, ամբողջովին վնասել ա։ Եվ ոչ միայն ծառատեսակները, այլ նաև կարտոֆիլը, նաև լոբին, նաև շենք շինությունների ամբողջովին, որը ազբեստյա շիֆերներ են եղել, մի խոսքով շիֆերներն ա վնասել ամբողջովին, դա որևիցե աջակցություն չի եղել։ Հիմա ջուր չի գալիս, դարպաս բնակավայր, որով չգիտեմ հետագան ինչ կլինի, դե հիմա այս պահի դրությամբ ջրելու կարիք կա, որը կուլտուրաները ասացինք արդեն, որ վնասի է ենթարկվել, և հիմա պետք է, որ ջրենք, որ կարողանանք վերականգնենք, պարարտացնենք նորից, որ կուլտուրաները վերականգնվեն։